Մանվել Գրիգորյանն իր բոլոր հանցանքների համար պետք է պատասխան տա։ Դիրքապահ հասարակական կազմակերպության անդամներն արդարացի որոշում են պահանջում։ Ապրիլի քառորյա պատերազմի մասնակիցները նրա ազատության մեջ լինելը մտահոգիչ են համարում։ Մանվել Գրիգորյանը պետք է անհապաղ կալանավորվի։ Կան մարդիկ, ովքեր նույնպես գողացել են, բայց դեռ հայտնի չեն հանրությանն ու հասարակությանը։ Նրանք կմտածեն, եթե Մանվել Գրիգորյանը կարողանում է գողանալ ու այսօր գտնվել ազատության մեջ, ուրեմն մեզ համար արդեն ամեն ինչ շատ հանգիստ է, ուրեմն մենք էլ խնդիրներ չունենք, դեռ ավելին պիտի անպայման նաև ձերբակալվեն մնացած են բոլոր մարդիկ, ովքեր որևիցե մի օր, որևիցե մի պահ գողացել են զինվորի բաժինը։ Պետք է ձերբակալվեն բոլոր նրանք, ովքեր կերել են զինվորի բաժինը։ Քառորյա պատերազմի մասնակիցները մեծ ցավ են ապրում, որ նամակներն իրենց չեն հասել։ Մանուել Մանուկյանի գնահատմամբ Մանվել Գրիգորյանի ազատության մեջ լինելու հանգամանքն առաջին հերթին վիրավորանք պետք է լինի իրավապահ կառույցներին, նաև կառավարության համար։ Այն մարդով, ով ոտնահարել է հայոց ազգը, հայկական բանակը չպետք է մեկ րոպե ավել գտնվի ազատության մեջ։ Երբ որ փամփուշները վերջացան պոստում, Ռոբերտ Աբաջանին դրա համար գրանատը պայթացրեց։ Իսկ փամփուշները ինչի վերջացան, որովհետև ճանապարհին նա ստեղ չէր ասել։ Դիրքապահները լուրջ են տրամադրված, պատրաստ են դուրս գալ փողոց արդարության վերականգնման համար։ Ըստ նրանց, Մանվել Գրիգորյանի գործը ոչ միայն իրավական հարթությունում է, այլև բարոյահոգեբանական։ Պատկերացրեք այն ծնողների վիճակը, ովքեր այդ պատերազմում որդի են կորցրել և գիտեն, որ իրենց զինվորի բաժինը ժամանակին տեղ չի հասել։ Ասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։